Եւ վերջի վերջո հենց այս կառավարությունը, հենց այդ մարդիկ են, որ ուսուցիչների աշխատավարձներն են բարձրացնում եւ բարձրացրել են, եւ այսօր ուսուցիչներ եւ զինվորականներ կան, որոնք որ շատ ավելի շատ են ստանում, քան օրինակ պատգամավորները։ Բարձրացրել են այդ նույն տատիկ պապիկների թոշակները։ Անես տպավորությունն է, դուք այնց ձևով եք ներկայացնում, որ 5, 6, 7 տարի է անցել, որևիցե մեկի որևիցե բան չի բարձրացել, մեկ է տենց այս չինովնիկները վերցրեցին, իրենց աշխատավարձները բարձրացրեցին։ Ես անցյալ անգամ էլ եմ ասել, դուք չկայիք, հիմա նորից եմ ասում։ Ֆիքսեք, պատգամավորի աշխատավարձը պայմանականորեն 1 միլիոն դրամ է։ Թե ինքը 500 հազար դրամը կստանա ամեն ամիս, այն մյուս 500 հազար դրամը կհավաքվի տարվա վերջում միանգամից կստանա, կտոր-կտոր կստանա, դա իր աշխատավարձի մասն է։ Անունը կլինի պարգևավճար, անունը կլինի, չգիտեմ, մի այլ բան, դա իր աշխատավարձի մի մասն է։ Այլ հարց է, որ դուք շատ հաջող կալկուլյացիա եք անում, կարողանում եք վերցնել, ենթադրենք, մի տարվա 700 հոգու աշխատավարձը գումարեք իրար, վերածեք դա դոլարի, ասել աստղաբան, ինչ ասեց Ազատության բանը, Ազատության Կառլենը։ Բայց աստղաբաշխական թվեր են։ Իսկ դուք գիտեք Ազատությունում ինչքան են ստանում լրագրողները։ Աստղաբաշխական գումարներ։ Հարգելիս, Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ այլ երկրի կամ այլ կազմակերպության բյուջեից են ստանում։ Ես կրկնում եմ։ Հանրային միջոցների, պարոն Սիմոնյան, հանրային միջոցների։ Դու այն մնացածը, որ սրանից առաջ խոսում էի, մենք չէինք լսում։ Ուրեմն ֆիքսեք, պաշտոնյայի աշխատավարձը այդքան է։ Բանկի աշխատավարձը, բանկի օրենքով չենք ֆիքսում, որովհետև խնդիր կա, կանենք։ Դրա համար վարչապետը նաև ասաց, որ սա միջանկյալ լուծում է։ Ֆիքսեք, աշխատավարձը այդքան է։ Ասում եմ, եթե այդքան ջանասիրաբար ձեզ այդ ամեն ինչը անհանգստացնում է, վերջի վերջո հայտարարություններ եք անում լրագրողներով, լրագրողական ինչ-որ կազմակերպություններով, հարգելիներս, սկսեք ձեր թափանցիկությունից։ Մենք թափանցիկ ենք, առնվազն դուք մեզ քննադատում եք, մենք ինչ-որ ձևով բան ենք անում, նա ձեր թափանցիկությունից սկսեք։ Այլ հարց։ Լրագրողների մասին էլ կանդրադառնանք։ Ես իրան եմ խոստովան, իր հարցերին պատասխանում, հետո ձեր հարցերին կպատասխանեմ։ Պարոն Սիմոնյան, հիշեք, ՕԳԳ պետք է ունենա կառավարությունը, որպեսզի այդքան Իսկ ով որոշել, ով ասել, ով է ձեզ թույլ տվել դուք այդ ՕԳԳ-ն ասեք։ Դուք որպես քաղաքացի կեցաք այդ ՕԳԳ-ից ելնելով կքվեարկեք Քոչարյանի ՕԳԳ-ին, Սերժ Սարգսյանի ՕԳԳ-ին, մարդ էլ կլինի կգնա Նիկոլ Փաշինյանի ՕԳԳ-ին կքննարկի։ Հիմա խենք է մենք դա քննարկում։ Տեսեք, Նազելի Բաղդասարյանը, դուք էլ քիչ առաջ վկայակոչեցիք խաղաղություն բերելու փաստարկը, որ խաղաղություն եք բերել եւ այլն, ու դա համարում եք արդյունավետություն, որի համար կարելի է պարգևատրվել։ Չէ, ես այդպես բան չեմ ասել։ Նազելի Բաղդասարյանն ասել է։ Ես Նազելի Բաղդասարյանը չեմ։ Ես Նազելի Բաղդասարյանի խոսնակը չեմ նույնիսկ։ Դե ասեք, ինչի համար պիտի պարգևատրվի ձեզ բյուջեի հաշվին։ Դուք չեք լսում, երբ որ ես խոսում եմ։ Ասում եք աշխատավարձը։ Չէ, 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 մի րոպե։ Դուք չեք լսում, որ խոսում եմ։ Լսում եմ շատ ուշադիր։ Մարդիկ ստանում են, ուրեմն լսեք, ուրեմն լսեք, աշխատավարձը 1 միլիոն դրամ է, թե ինքը 500-ը կստանա ամսվա սկզբին, մնացածը կհավաքվի կստանա տարվա վերջում, որի անունը կդնենք պարգևավճար, այդ մարդու աշխատավարձն է այդքան։ Որևիցե մեկ դա պարգևատրել բառից եք կարճել, բայց ես ասում եմ, կրկնում եմ, դա ձևակերպումն է, դա այդ մարդու աշխատավարձն է, մինչև հենց նոր ձեր գործընկերոջը պատասխանի, պատասխանեցի, մինչև օրենսդրորեն դա կձևակերպենք։ Խորհրդարանական կառավարման երկիր ենք, դուք վերահսկող գործառույթ ունեք նաև գործադիրի նկատմամբ, ու գործադիրի անդամները, այդպես ես պիտի երկրորդեմ, աստղաբաշխական թվերով պարգևատրումներ են ստանում, որտեղ 7-8 միլիոն, 6 միլիոնը, դրանք իսկապես ահռելի գումար են մեր տիպի աղքատություն ունեցող երկրի համար։ Հիմա դուք չպիտի հաշվետվություն պահանջեք կառավարությունից, այդ միլիոնները ինչի համար եք ստացել։ Եթե խաղաղության համար են ստանում, եթե համարում են, որ խաղաղության համար չենք ստանում։ Խաղաղության համար չենք ստանում։ Ստանում ենք աշխատավարձ մեր արած աշխատանքի համար։ Դուք ասում եք խաղաղություն, ես ուրախ եմ, որ դուք որպես խաղաղությունը որպես ամենալավ ձեռքբերում այնուամենայնիվ արձանագրում եք, դա ինձ ուրախացնում է։ Բայց դա մարդկանց աշխատավարձն է, ինչ է այդպես չի, մի վիճեք հետս։ Դա մարդկանց աշխատավարձ է։ Դուք համար պարգևատրվում եք, ուրեմն կորուստների համար էլ պիտի ձեր գրպանից վճարեք պետբյուջե։ Մենք այդ ձեր խնդիրը կանում է նրանում, որ դուք կորուստը ենթադրում եք, որ կարելի է փողով հաշվել։ Փողով կորուստը չեք հաշվի։ Դուք կորուստները իհարկե արի չբանավիճենք, հարգելի լրագրող, արի չբանավիճենք, արի չբանավիճենք, բայց պետք չի, դա լեզվամտածելակերպ է։ Այսինքն կորուստները մտածում ես պահում անեինք 44 օրյա պատերազմի համար, այս ինչ տրամաբան, այս ինչ ես ասում։ Ինչ համար եք դուք պարգևատրվել։ Հարգելիս, մենք չենք պարգևատրել, չորրորդ անգամ եմ ասում, հատուկ քո համար, բայց վերջին անգամ։ Նախարարներն էլ չեն պարգևատրվել, այդ միլիոնները ուղղակի սենց միֆ են։ Չորրորդ անգամ եմ ասում, հատուկ քո համար եւ մեր հեռուստադիտողների համար։ Նախարարների աշխատավարձն է դե։ Ուզում ես եւս մի քանի պաշտոնյայի անուն տուր։ Չորրորդ անգամ կրկնում եմ, դա այդ մարդկանց աշխատավարձն է։ Ուրեմն հինգերորդ, ես 5 թիվը շատ եմ սիրում, հինգերորդ անգամ դա այդ մարդկանց աշխատավարձն է, որի մի մասը անունը տենց է դրված, դա այդ 6, այդ մարդկանց աշխատավարձն է, որը տարվա վերջում հավաքվել է եւ տրվել է, ասեմ ավելին, էլի է տրվելու, էլի է տրվելու, այլ համամասնությամբ գուցե էլի է տրվելու։ Դա այդ մարդկանց աշխատավարձն է։ Մի հատ էլ ասեմ, դա այդ մարդկանց ոչ ստացել են իրենց հասանելիքի այն նախատեսվածի մի մասը, 8-րդ անգամ դա այդ մարդկանց աշխատավարձն է։ Իրար հետ դա այդ մարդկանց աշխատավարձն է։ Ի 10-րդ անգամ հասկանալի է, դա ոնց որ ոչ ֆորմալ բարձրացում է։ Որովհետև այո, դա ոչ ֆորմալ բարձրացում է, որովհետև իրավական ձևակերպման առումով դեռ լուծումը չենք գտել։ Իհարկե նման մենք քաղաքականության մեջ նորեկ չենք, հա։ Մենք գիտենք, հասկանում ենք, չէ, որ նման հարցադրումներ կարային լինեին, բացատրելու կարիք կարա լիներ, եւ նրա համար շատ ավելի հեշտ էր տեխնիկապես այնպես անել, ոնց որ խոսեցինք, հա, աշխատավարձի բանով անել, հա։ Հա, ինչ որ ձևով բան, բայց տեխնիկական պատճառներից ելնելով նաև վարչապետը ասաց, որ միջանկյալ լուծում է ընտրվել նման բան։ Եվ վերջին 10-րդ անգամ ասում, ես թեման փակում ենք, դա այդ մարդկանց աշխատավարձն է։ Այլ հարց է, այլ հարց է։ Չէ, լավ, ես մենք արի քաղաքական գործիչը եւ մեր այսօրվա դաշտի լրագրողը բարոյականությունից չխոսի։ Պարոն Սիմոնյան, այտենց որ կարծում ճիշտ չի։ Երբ որ մենք հիմա դուրս գանք փողոց, պարոն Սիմոնյան, լիքը մարդ Նոր տարին դոմիկներում է դիմավորել։ Լիքը մարդ դիմավորել է անլույս, լիքը մարդ, լիքը մարդ, առանց ավանդական տորմաների, առանց խոզի բդի եւ նաև լիքը մարդ, նաև լիքը մարդ Դուբայներում է դիմավորել, Եգիպտոսներում է դիմավորել, տարբեր երկրներում է դիմավորել, հյուրանոցներում լեփ լեցուն, Հայաստանի Հանրապետության տարբեր ռեստորաններում է դիմավորել։ Այդպես բաներ, այդ դեմագոգիա է։ Դուք ձեր խոսքերը չեք կատարել։ Լսեք, ոչ թոշակների բարձրացման չափն է ձեր ասածին համապատասխան, ոչ աղքատության կրճատումը, ոչ մի բան։ Հարգելիս, ես իմ խոստումը չեմ կատարել, կգնաս, կընտրես Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին կամ ում որ կնախընտրես, կամ չգիտեմ, ելով կա այնտեղ, ում որ ով որ իր խոստումները կատարել է, հա, պայմանավորել։ Պարոն Սիմոնյան, ես մի հարց էլի, դուք, ես ճիշտ հասկացա։ Ում ես ընտրում, որ միշտ այտենց ես, Ռոբերտ Քոչարյան, թե Սերժ։ Եթե անկեղծ չեմ հասցնում որևէ ընտրության մասնակցել, որովհետև Այ վատ ես անում, վատ ես անում, այդ 20 րոպեն չես կարողանում գտնես, գնաս ընտրում, պետք է ընտրությունների մասնակցես։ Այդ մի ձայնը կարող է Դաշնակցությանը պետքական լինի կամ Ռոբերտ Քոչարյանին։ Պարոն Սիմոնյան, ես ուղղակի կուզեի դուք պարզաբանեք, Էլ այդ հարցին չենք Չէ, ուղղակի հասկանամ։ Արդեն 10 անգամ նույն բան ասեց, չէ, այլ հարցեր կան։ Հա, կա։ Պարոն Սիմոնյան, որ ասում եք պետական ապարատից կելնեն կգնան մասնավոր։ Օրինակ դուք կամ Նիկոլ Փաշինյանը, որ բարձր պարգևավճար կամ այդ աշխատավարձը չստանաք, մասնավորում որտեղ կարող եք բարձր բազմամիլիոնանոց աշխատանք գտնեք։ Ձեզ ով է առաջարկում նման աշխատանք։ Նայեք ջան, ես դա չեմ քննարկում, ես որ ես քաղաքական գործիչ եմ, պետական այր եմ, ես այդպես բաների մասին չեմ մտածում, բայց կարծում եմ վատ ռեզյումե չունեմ։ Առնվազն ձեր լրատվամիջոցում կամ որևէ այլ լրատվամիջոցում բավականին լավ լրագրող կարող եմ աշխատել։